Bohçin sirelineriz, kısım egnor balık. Մեր մոտ օրը 3 շաբթի է, երիկի նոր դասի տարա եւ եկա, դեռ 2 ժամ պետք է սպասեմ, մինչեւ դասը վերջանա։ Այդ ընթացքում տուն եմ գալիս, նորից հետ եմ գնում։ Հիմա գնում ենք մագնիտկա սպեցիկա, մազեր էներգիա ուզում վերցնել ինձ համար։ Մի երկու բան այդպես կվերցնեմ, եւ պետքական վիդեոռուշկա։ Մի խոսքով երեք ժամ վլոգը սկսված է։ Մեզ բոլորիս հիանալի օր եմ մաղթում։ Գնացինք։ Խնդրեմ երեք ժամ հասանք խանութ, ներկերին նայեք։ Շատ մուկ չեմ ուզում, եւ շատ բաց չեմ ուզում։ Հիմա տեսնեմ, որ գույնը կվերցնեմ։ Առաջ էս գույնն էին ներկում։ Հիմա ինչպես տեսնենք, մի փոքր մքացել եմ մազերից գույնը, մի քիչ մուկ է։ Բայց էսպես։ Աղջիկներս ներկը վերցրեցի, հիմա դնում եմ մագնիտ։ Առավոտ լսեցի տան աղջիկա, մտնեմ աղ վերցնեմ։ Միա ցանգեմ աննային տեսնեմ։ Հաց եթե չեն առի, հաց էլ առնենք ու գնանք։ Արդեն լուսերը վառում են ամանորյա։ Հետպես գնամ տուն։ Տեսնենք ինչ կանեմ 1 ժամ վանթացքում։ Դե չեմ հասնի բնականաբար մազերս ներկել, լվանալ, չորացնել։ Երկին կվերցնեմ կգամ։ Նոր այդ արարողությունը կանենք միասին։ Տակ, ստեղ բանանա։ Սկա չկա։ Ստեղ ամանորյա, արդեն ուր գնում ես, ամանորյա զարդերա, խաղալիքներ, այսպես գեղեցիկ ֆուրշետի համար, հա, ինչ-որ բան զարդարելու համար սիրում։ Ինչ լավն է։ Չմոռանամ ինչի համար է մեկել աղը վերցնեմ։ Բավականին ակցիաներ է երեխիկ ջան, աշխատողներն էին ձենը, ասա չկան հետ իսկապեվան են։ Շաքարավազը բավականին գները իջել է, աղանցը, աղը վերցնեմ, ձու վերցնեմ, որը մեր տանը շատ շուտ է վերջանում, տեսնենք ես լավն է։ Այդ փոքր է, դրա համար գինն էլ է փոքր։ Դա գերեկաննան որ ձուներ վերցրել երեխեքն էս լավն էր, սպիտակ։ Տակ, տակ, տակ։ Սպասեք գտնեմ։ Նայեք ինչ ընտիրա։ Հետ ջան արդեն տանն է, հիմա մի հատ սուրճխմենք միասին, եւ նայեք շուհի ինչ լավն է եղել։ Ինչպես լսեցիք, սկեսից ասած ուկրաինական է։ Շատ սիրում թե թեվոնգի, ասոնց որ հետ շատ շատ չէ, շատ սիրում է։ Հիմա երեխեք, նայեք ինչ ներքեն վերցրեց։ Նա վերջում իմ գույնը երևի հենց այս գույնը կլինի, չգիտեմ։ Ամեն դեպքում առաջ անգամ եմ ես ներքը փորձում ստուդիա, տեսնենք լավ կլինի թե ոչ։ Այստեղ ձու վերցրեց, ինչպես տեսակ, ախ, սպասեք, կոֆեն դնեմ նոր։ Որ մի գործ անում, մնացած գործի մասին մոռանում եմ։ Այսինքն որ պետք է սկսեմ, չեմ սկսում։ Չգիտեմ, զարթուն է, ինքնաց են, որ մտած են, չկա, երեխեքը քնած են, մեծերի մասին ընդհանրապես դեռ չեն քնած են, թե ոչ եք հատ դնալ, եթե զարթացին կխնեն, եթե ոչ ես մենակ կխնեմ։ Նենց անուշակալի հայկական սուրճի հոտը սառնարանը պետք է դասավորվի։ Ավոչ թափին հանդարս կրեք չլինի։ Երկոր լավ էստես աշկի ես հանգստացել է հեռախոսից, բլոգներ չեմ նկարել, ինձ իմ հաշվին հանգիստ էի տվել, և այսօր ասեցի հերիքը հանգստանա աղջիկ ջան, ժամանակն է աշխատել։ Իրականում կողքից թվում է ուղղակի դու նկարում ես, տեղադրում ես YouTube։ Հիմնականում շատ իմ հենց իմ ալիքում շատ մանրուքներ կա, որ ես հանրակրկիտ անդրադառնում եմ,
հանկարծ ինչ որ ավելնորդություն, երեխեքի բարձր ձեն, որովհետև բոլորսը այդ երեխեքի ձենից են հա կտրվում ու ինչ որ բլոգն է, որ մենք ցրվենք։ Բոլորսը ունենք երեխաներ եւ այդ բարձր ձայները մի ձեւի արդեն անսովոր է, ես շատ եմ նկատել մնացած այլ բլոգերների մեկ նաբանությունը դա ոնց է գրում ձեր երեխեքի ձենն է շատ գալի, ձեր ձենը չի գալի, ուզի ձեր երեխեքի դասկիրակի։ Այդ իսկ պատճառով հիմա մեր տանը երեք փոքր երեխեք կա ու իրանք դու չես կարաս ես սուս մնացեք, որովհետև ես բլոգ եմ նկարում, իրանք գոռում են, ճմում են, խաղում են, ես ձենը փակում եմ, նորից խոսում եմ ու ստացվում է մեծ աշխատանք, որպեսզի ձեզ ձանձրալի չլինի, դուք այդ երեխեքի ձենից չհոգնեք, այլ կտրվեք հա ձեր առողջից և բլոգ դիտեք։ Դրա համար շատ մեծ աշխատանք կատարվում, բլոգերությունը հեշտ գործ չի, ուղղակի դուք մի օր փորձեք, կամերան միացրեք և ձեզ նկարեք և կտեսնեք արդյունքում ինչ է ստացվում։ Մի գուցե և ձեր մոտ ստացվում ինչ չէ բլոգեր դառնաք, դու չէ տանել ստաց գումար աշխատեք, սիրովան եք ձեր գործը, բլոգերությունը դա հենց աշխատանք է, աշխատեք համարդյունքում գումար եք վաստակում տանել ստաց, ոչ մի տեղ չեք գնում ինչ որ մեկի ձեր տակ աշխատեք, ձեր երեխաների կողքին եք լինում, ձեր երեխաների եք դաստիարակում, հետևորդների հետ եք շփվում, մի խոսքով, բայց ես 3 ամիս եմ գումար ստացել, բավականին կլորի գումարներ եմ ստացել, նախքան էս պատերազմական շրջանը, նախքան էս ամեն ինչ փակվելը, և շատ հաճելի էր, դու պետք է քո վաստակած գումար ունենաս, ամուսինը իր, ես ուզում եմ միշտ կինը իր գրպանում փող ունենա, հատկապես եթե դուք ունես խանութ, այ ընկերների հետ ինչ-որ մի տեղ քո գրպանում միշտ գումար լինի, որովհետև չես կարասես այդ բանին ինչ կկատարվի, ինչ կցանկանաս գնես, ինչի դու նայես մենակ առնումը դու չառնես, հա։ Դրա համար լավ է բլոգերությունը, խորհուրդ եմ ցալիս ձեզ, եթե դեռ չեք փորձել, փորձեք, աշխատեք, ինչի՞ չէ, այսինքն եթե դուք չեք ուզում նայեք ինչ-որ ձեռքի մեկի ձեռքի տակ աշխատեք, դուք ձեր համար նկարեք, վիդեոները գեղեցիկ, մոնտաժեք, տեղադրեք և դրա արդյունքում YouTube-ը ձեզ վարձատրում է։ Հենց այնպես ոչ մեկ վիդեո չի նկարահանում քցում, բոլորն էլ գումար են աշխատում բլոգերները, բլոգերությունը դա աշխատանք է, որ մարդիկ գումար են վաստակում, այն նաև դարերբյա բլոգերներին, տեսեք ոնց են, այսպես երբ բայց երշկա, ամերիկացիները, ռուսները և այդպես, ես հետևում եմ գրեթե 10 ամերիկացու, 2-3 ռուս բլոգերների և ես իրանցից եմ մոտիվանում, հա, որովհետև իրանց մեջ չկա այդ նախանձը, բարև Աննա ջան, ներկայի չատ վիդեոը չկա, ասի սլիվ կա վերցնում, եթե չկա սլիվը, չորնասնում, երեխեք ինչ էր անունը, շատ, շատ, անկեր Մարիա, մազիներ կերը, համարյա 2 ռուբլի է, ես որ ակցիա է, ստացի, մտավ է գալա, 130 ռուբլով արա, ասկզբ լավ է կա, այսօր սկի տշնիցին է, համկապեկում հա բանը, նա վելիկի ծիկները սուպեր է, կոնֆետ եմ ուզում, դու կոնֆետ չի գալի, երեխեք էս էլ անեն ցամով, այս շատ էս մի տեսակը եկի արի մամային, ուզում ես իշնես, մենք դիմեն տարան ու գնա, ասակարի էկրանին անայում, հասա բարև ձեզ, իրոսով ականջը սեն տվեց, տակա պահը ստոխը չի կար, հասա բարև ողջում ես, հասա բարև ձեզ, իշպես է կարազատներ ճան, լավ եղեք, ամենակարևորը լավ եղեք և ատ ողջում, ես երդայի վրան ստացանց մանություն եմ, ես շոկոլակ չեմ ուտում, ով է, եսը մի շուտո� դու հետ ընկավ բուջուր, դե պարելի, հիմա չկան տեսիք, իստարգամը ոնց ապտանում, ասա ինձ սիրին է, մտուտին, մտուտին, ոնց առանց կեզ դիմորը, դե պաչի կարալը, պաչի կարալը, էվ ես ոտենց գնմ ուշ, պաչի կարալը, հա, թատիգով առատենց մի առ
Մինչև գալիս ես տուն ես ասում արդեն գնալու ժամն է։ Չեն է թողում ընդեն նստես։ Հա պետք է ասել, որ ընդվին ինստրու հետ գնալ։ Ծնողներին ասենք բունտավատ անենք, ես ի՞նչ ա։ Լոգոպեդի մոտը չեմ կարա նստեմ, որտեղ էլ կնայեմ այն։ Լոգոպեդի տեղն ես առաջարկեցի, ինքը թողնում էր, որ ես սենյակում նստեմ, նայեմ ինչ են անում ոնց։ Ասաց ավելի լավ կլինի, ես թողնեմ իջնեմ, չէ հո չէ գնայի անձը խանոցում կամ արսենք հյուրասենյակում կամ ննջարանում նստեի։ Բայց եթե իրենք ինձ նայեմ այն հարցերը տալի, ես ասում եմ, որ երեխան ինձ անայեմ, որ ես ինչ պատասխան պետք է տամ։ Ես որոշեցի, որ ավելի լավ ես իջնեմ, ինքը մենակ երեխա այդ պարապի ու բարձրացած շատ գող, սենց ուրախ, ինչ լավ առաջի դասնալ, սենց ձգտում կա հա երեխի մոտ։ Ուտեղ էլ չեմ կարող սպասել, դեռ լավ խանութներ կա, մի քանի տեղ կգնամ ինձ համար մի 40 րոպեա, հա։ Կշրջեմ միջև երեխեն վերջացնեմ, որտեղ հեռու է գնալ գալը։ Ես ես դպրոցը ավաբշե հեռու է։ Այն անգամ ոտքով ենք եկել, ութ համարը չկար, ինչա ներքևելքի համար չիպս վերցրեցի, ութ չկար, ավտոբուսում ենք, ոտով եկանք։ Բա արդյունը քնած է, կարևոր երեխին քնում է, մեկին քնացնեմ, որպեսզի 3-ին-4-ին արդեն զարթնի։ 4-ին նոր զարթնում է, 4-ին արդեն մենք տանն ենք։ Գնալուս է մեկին քնացնում, 2-ին լոգոպեդի մոտ դասեր սկսում է, 2:40 վերջանում, արդեն 3:10 տանն է, արսենը քնած է։ Հիմա արսենին էլ եմ ուզում արդեն սայցիկ գրանցեմ, արսենին է սայցիկ ուղարկեմ։ Միջև 4-5 երեխեն սայցիկում կան, ես կհասնեմ այդ ընթացքում, երկին վերցնեմ, տանեմ, ուզում եմ երկին նկարչականի էլ տեղավորեմ, գնա սովորի նկարչական կամ պարի, տեսնեմ իր մոտ հիմնականում նկարելն է իր հոբին, ես զգում եմ, որ իր մոտ ձգտում է հենց նկարելն է, ուզում եմ տանեմ սովորի, փոքրուց սովորի, որ արդեն մեծանա կամ անց այսպես առաջ գնա, տեսնենք, ասված առաջ, նպատակներ պետք չի դնել, եկել եմ այն վերջնակետին, որ ընդհանրապես պետք է նպատակներ չտանեմ, ընդհանրապես ոչ մի նպատակ, ես ինչ նպատակներ դրել եմ, որ ես ինչ ամսին, ես ինչ ձև պետք է ընդունեմ, ես ինչ ձև պետք է անցնեմ, լրիվ ես սենց վայել, լրիվ, դրա համար պետք չի նպատակներ դնել, կյանքը ցույց կտա, առավոտյան Էրիկը հետս կարվեց, քուրը զանգեց, ասում է Էրիկ մաման ասել է, էլ չզանգեց Արմինե մոր քուրին, էլ իր հետ չխոսաս, Էրիկը դու տեսնեք երեխեք ինչ արավ ինձ, դու ինչ ես մոր քուրին տենց բան ասել, ես մոր քուրին սիրում եմ, կամ ասում է Էրիկը, գոր տատիկը ստեն վրա ճղայնացել է, Էրիկը սկսում անի պանիկայի մեջ մոր քուրի խաթեր, դու մենակ տենայք երեխեք ինչ արեց ինձ, մի մոր քուրին տես բաներ ասա, թող մոր քուրը զանգի իրա, մոր քուրը ասում եմ հեռախոսին զանգի, իմ հետ խոսա մամային մի զանգի, երեխես կարոտել է Հայաստանը, Հայաստանես կարոտել են, Հայաստանում դու քեզ կտանն ես զգում, իսկ օտարության մեջ որքան էլ ուզում ա քաղաքացիություն ունենաս կամ տուն ունենաս կամ ինչ-որ բան, դու քեզ ստեղ օտարես, որովհետև ես քո հողը չի, իսկ Հայաստանում լրիվ այլ։ Երեխեք, լե մի հատ տեսեք ինչ ենք ստացել։ Առավոտյան տղաները իրենց ընկերների հետ գնացել էին խորովածանելու և տղաները ճանապարհին որոշում են մի սառնեն և իրենց հետ տանեն, որպեսզի այնտեղ խորոված առնեն բերեն։ Ինչպես գիտեք, մենք Կվարծիրամ ենք ապրում և այստեղ մի փոքր դժվար է, հա, խորովածանել դրսում։ Այդ իսկ պատճառով տղաները որոշում են իրենց հետ մի տանեն, որպեսզի այնտեղ խորոված առնեն և խորովածը տուն բերեն։ Հիմա մեզ ինչ է մնում անել, սեղանը փռել և նստել վայելել այս համեղությունը։ Իրականում ես հավիթևիկների համար գժվում եմ, հատկապես խորոված առած, որտեվ մի տեսակ սեմշկի նման է, այսպես ուղակի չրտում ես։ Եթե սիրում եք խորոված, ապա մեկնաբանություն է բաժնում, գրեք, այսենք հավի մսով եք սիրում, թե խոզի մսով։ Ինչպես տեսնում եք տեսահոլովակում, նաև իրենց հետ տարել են սմբու և պղպեղ, միայն լոլիկ չէին առել, չգիտեմ ինչու, մի գուցե մոռացել են, բայց ամեն դեպքում շնորհակալ ենք այս համեղության համար տղաների։ Դե ինձ սիրելիներս, մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Եվ հիմա արագ մազերս եմ ներկում,
Եվ սիրելիներս, այն ժամանակ կարծեմ, եւ երբ զվով մազը ես ներկեցի, այդ ժամանակ 5000 հոգի ենք, իսկ հիմա արդեն 7000 ենք, 2000 աղջիկ արդեն միացել են ինձ, եւ չգիտեն, ես ինչպես եմ ներկում մազերս։ Հիմա սիրելիներս, հատուկ ձեզ համար ցույց եմ տալիս, ինչպես եմ ես ներկում իմ մազերս։ Վստահ եմ, հիմա տեսահոլովակը նայում եք եւ ասում եք՝ «Ձուն ինչի համար է»։ Եթե այդպես եք մտածում, ապա մեկնաբանությունն եմ գրեք, որովհետեւ գիտեմ, որ հենց այդպես է պետքա մտածեք։ Աղջիկներս, այո, ես իմ մազերը ներկում եմ ծվի դեղնուցով։ Ինչու եմ ավելացնում ծվի դեղնուց, որ դեղնուց ավելացնում եմ, որպեսզի քիմիան այդպես շատ գլխամաշկս չվնասի, հա, չվառի, այսինքն մազերս ավելի փայլուն լինեն, փափուկ լինեն, եւ իհարկե ծվի դեղնուցը, ինչպես գիտեք, ամրեցնում է մազարմատները։ Այդ իսկ պատճառով ավելացնում եմ ծվի դեղնուց։ Իմ աղջիկները շատ են փորձել իմ տարբերակով եւ շատ գոհ են եղել իմ հետևորդները, հա, ովքեր ինձ հետևում են արդեն կլինի 2 տարի։ Այնպես որ աղջիկներս, ձեզ եմ խորհուրդ տալի, եթե նոր եք միացել իմ ալիքին, եթե այս տարբերակին դեռ ծանոթ չեք, ապա խնդրեմ, տեսեք, անպայման ավելացրեք ծվի դեղնուց եւ արդյունքը կտեսնեք ինչ հրաշալի է։ Նույնիսկ մազեր լվալու ընթացքում, եթե իհարկե չեք ավելացնում բալզամ, ձեր մազերը չեն թափվում։ Դե ինչ աղջիկներս, հիմա ես ինչպես տեսակ ներկը բացում եմ, ծվի դեղնուցը հարեցի, որպես ինձ հարմար լինի, հա, ավելացնել տարայի մեջ։ Լավ, խառնում ենք եւ քսում ենք մազերին։ Քսում եմ, թողնում եմ 30 րոպե մնա, լվանում եմ տաք ջրով։ Աղջիկներս, մազերս ներկեցի, ներկսելուց առաջ այս հատվածներում անպայման պիտակերնի կրեմ քսեք, որպեսզի հետո ներկլվալուց հետո հետքերը չմնա։ Աղջիկներս, մազերս լվացի, խնդրեմ նայեք գույնը։ Հիմա բնականաբար մի փոքր մութ է, այդպես լավ չի երևա, բայց առավոտը արդեն դրսում սիրուն կտեսնեք գույնը, շատ սիրուն է եղել, նայեք։ Խնդրեմ։ Հիմա չորացնում եմ, ճիշտ այն անգամ ասեցի, ես պենը չեմ օգտագործելու, որովհետև մազերս վառում է, բայց ուրիշ ճար չունեմ, ուղղակի մի թեթևով հղացնեմ եւ վերջ, միջև ավելի լավը ձեռք բերեմ։ Անենցա, որ ինքդ կան վատը չի, բայց իրան պենելուց հետո մազերս մի տեսակ չոր է, իսկ հիմա որ ներկել եմ, դժվար այդպես չոր լինի, չորացնում եմ։ Երեխեք ջան, նայեք փայլը, այս փայլը հատուկ ծվի դեղնուցի շնորհիվ է, նայեք, եթե ներքի մեջ ավելացնում եք ծվի դեղնուց, ձեր մազերը համ շատ ջեր թափում, համ փայլում են, մի խոսքով որպես դիմակ է, հա, ծառայում, խնդրեմ։ Գիտեք ինչքան եմ տանջվել, որպեսզի հասնեմ այս արդյունքին, այսինքն մազերս երկար լինի եւ այսպես ոնց որ կերատին արած լինի, բայց իրականում կերատին արած չի, խնդրեմ։ Փափուկ, փայլուն։ Դե ինչ հարգելիներս, այսօրվա բլոգը այսքանն էր, հուսով եմ կհավանեք, շնորհակալ եմ, որ կաք, շնորհակալ եմ, որ իմ ալիքում եք, մեկնաբանում եք, լայքում եք, անչափ շնորհակալ եմ, սիրելիներս, ձեզ լիքը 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 պաչիկներ, կհանդիպենք հաջորդ վլոգում, մի շնոր հանդիպում։